սերնդեսերունդ փոխանցվող հայկական տարազներով լուսանկարների շարք։ Կարճ ու հասանելի ճանապարհ դեպի ակունքները։ Դարձեք ազգային հանդերձանքի կրող և վերադարձրեք ձեր գենետիկ հիշողությունը։ Մեր պատմությունը մեր հանդերձանքում։ Չինար ֆոտոգալերի։ Ցանկանում եք ձեր երեխան մեծանա գույներով ու գիտելիքներով լցված աշխարհում, ուզում եք, որ նա հեշտությամբ սովորի տառերը, գույները և զարգացնի երևակայությունը, պետք չէ դրա համար ջանքեր գործադրել։ Պարզապես YouTube-ի որոնման բաժնում փնտրեք Popo Kids TV ալիքը ու հետևեք մեզ, ձեր երեխային դարձնելով Popo մոլորակի բնակիչներից մեկը։ Փոքրիկ, դու էլ արի մեր աշխարհ։ Ասում են, նկարիչը նա չէ, ով նկարել գիտե, այլ նա, ով կարողանում է զգալ գույնը, դուրս նստվերը, տարածությունը և ժամանակը։ Վերա Հարությունյան։ Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ, հորիզոնի եթերում կրկին դիմանկար ծրագիրն է, և ես սիրով ուզում եմ ներկայացնել այսօրվա իմ դիմանկարի հյուրին։ Մասնագիտությամբ ինժիներ, երկրաբան ինժիներ, իսկ իր հոգով և ամբողջ ներաշխարով նկարչուհի Վերա Հարությունյանը։ Ողջույն, Վերա։ Ինչպես եք։ Շատ լավ, շնորհակալություն, դուք ինչպես եք։ Ինչպես անցկացիք ձեր ամառային արձակուրդները։ Ամառային չէր, աշնանային էր, սեպտեմբերին էր, հոյակապ, արտակարգ մի շրջագայություն էր, մեծ-մեծ բավականություն ստացա, սկանդինավյան երկրներ և Իսլանդիան էր, ներառյալ, արտակարգ երկրներն էին։ Դա ձեր աշխատանքի հետ գործընթացը, որովհետև ես շատ ծանրաբեռնված եմ իրոք և աշխատանքով, ես աշխատում եմ LA County-ում որպես ինժիներ, և ինչպես գիտեք, միաժամանակ, այսպես ասած, full-time նկարիչ եմ, այս մի ճանապարհորդությունը ուղղակի ուզեցի հանգստ, այո, որովհետև շատ եմ ունենում դրսում ցուցահանդեսներ, շատ-շատ, այս մեկը պարզապես իմ հաճույքի համար, այսինքն հաճույքը ներառյալ ամբողջ թանգարաններ, արվեստի հետ կապված օջախներ, որից մեծ լիցքեր է ստանում հետագա ստեղծագործական կյանքի համար, այդ։ Լավ, մասնագիտությամբ ինժիներ երկրաբան և հակարդ մեր ինժիներ երկրաբանը որոշում է նկարել, կամ չի իրեմ, չի որոշում, գուցե ավելի շուտ նկարել է, հետո է մասնագիտություն ընտրել, հա։ Ես մանկուց եմ նկարել, բայց ասենք դա չէր համարվում ինչ-որ մի լուրջ զբաղմունք, որ հետագայում դառնար մասնագիտություն, բայց միշտ փոքրուց, դեռ ես ինձ հիշում եմ, ասենք 6 տարեկան, ես նկարում էի, նույնիսկ մի դեպք կար, ես Այատնովա ֆիլմը նայեցի, 6 տարեկան էի դեռ, շատ հուզվեցի, շատ, ընկա այդ աշխարհի անարդար հարաբերությունների գիրկը, լացել եմ, թաքուն լացում էի, այնպես է անում, որ ծնողներս չտեսնեն, 6 տարեկան շատ այդ ֆիլմը ինձ վրա ազդեց։ Մի խոսքով, հետո տուփեր կային բանի կոնֆետի, Սայատնովան վրան, ես արտանկարել էի և հայրիկս ասում էր, չես ադու չես նկարել, դե իհարկե հիմա եմ հասկանում, որ ոնց էր քաջալերում, բայց իրոք նկարում էի, միշտ եմ նկարել, իսկ երկրաբանի մասնագիտությունը բոլորդ գիտեք, որ արվեստի հետ զուգահեռ գնացող մի ճյուղ է, որտեղ միշտ բնության գրկում, խառույկների շուրջ, ավելի մտերմիկ հարաբերություններ մարդկային, բնության գրկում, ամեն ինչը քեզ մոտեցնում է արվեստին և նկարչությանը, էլի միշտ մատիտը ձեռքս է եղել պրակտիկայի տարիներին Հայաստանի, որ գողտրի կանկյունը ասես եղել ենք և նկարել եմ, միշտ նկարել եմ, այդպես է ուզել իմ ներքնաշխարը, այո, իսկ այստեղ գալով իրոք պարարտ հող էր, այստեղ արդեն դուրս եկավ են ամեն ինչը, ինչ-որ ողջ տարիների ընթացքում կուտակված էր և պատճառը ինչ էր այս էմիգրացիոն բոլոր դժվարությունները և այլ են դրանով ես հաղթահարեցի և այժմ
Այժմ նկարում ես եւ շարունակում ես։ Նկարում եմ, ցուցադրվում եմ։ Այո։ Դու շատ պահանջարկ ունեցող ես, այսպես ասենք, նկարչուհի ես այսօր, որտեւ ես որոշ ժամանակ առաջ ներկայ եմ եղել Թուֆենկյան կենտրոնում քո ցուցադրությանը, որը շատ բարձր մակարդակի վրա էր, չեմ թաքցնում ասել, դա, եւ շնորհավորում եմ։ Շատ բազում ցուցահանդեսների ես մասնակցել եւ նաեւ քիչ է պատահում, որ նաեւ վաճառվող բախտավոր եմ երևի նկարչուհի ես, այսինքն քո աշխատանքները շատ սիրում են եւ վաճառվում է։ Այսինքն ինքնանպատակ չի, հաճելի է, երբ որ քո նկարը գնում է մեկ ուրիշի տուն ջերմացնելու եւ նոր կյանք է ստանում, չէ՞ այնտեղ։ Իհարկե, լրիվ դժվար է բաժանվել, բայց հասկանալով, գիտակցելով, որ ինքը իրան ուրիշ կյանք է տալիս։ Միջայլոց ես բազմիցս նշել եմ, դժվար չի, նարին է։ Ես երևի, չգիտեմ, եզակի նկարիչներից եմ, դժվար չեմ բաժանում, որովհետև շատ եմ սիրում, երբ տեսնում եմ, որ սիրում են իմ գործը։ Ես դրանով այնքան եմ ոգևորվում, բավարարվում, որ ուզում եմ գնա եւ իրոք ձեր ասացի պես այդ օջախներում լինի, ամենուր լինի, սփռվի։ Այ իսկ ովքեր են քո գնորդները։ Իմ գնորդները շատ մեծ սահման, սկսած ասենք հենց թե կուզիմ աշխատանքային ընկերներից, accounting, գիտեք ինչ հզոր մի, մեկը մեկին ասելով, մեկը ընդհուպ միջև իմ սիրահարները քաունթի ամենավերին մարդը CEO-ն է, այդ կինը, ճապոնուհի կինը, որը եկել է իմ անձնական ցուցահանդեսների մասնակցել։ Դա ինձ համար շատ մեծ պատիվ է, սուպերվայզերներից մի քանիսն են եկել, այլ տարբեր ճյուղերի դայրեկտորներ եւ այլն։ Եվ սկսած ասում եմ ընկերներից, հարազատներից, վերջացած այդպիսի մարդկանցով եւ արվեստի խոշոր դեմքեր, ասենք ֆրանսիական ֆիլմ-մեյքերներ, բալե դանսերներ ունեմ մի շարք, այսպես ասած, սելեբրիթի կոչվողներ, նույնիսկ Քորտնի Քարդաշյանը ունի իմ գործից։ Օ՜։ Եվ ինքը տեղադրել էր իր ամենասիրած սենյակներից մեկը, որ կոչվում էր Music Room, ու կախել էր հենց այդ անկյունում։ Ունեմ այդ բանը, մագազինների մեջ էլ կար ռեկլամ։ Ուրեմն դու պատկանում ես նկարիչների այդ բախտավորների շարքում, որովհետև շատ հաճելի է, երբ որ գնահատվում է քո աշխատանքը։ Ավելի հաճելի է, երբ որ ամեն մարդ, որը որ շատ է սիրում իմ գործը, անկախ նրա մասնագիտությունից, ով լինելուց, ինչ դիրք գրավելուց, ինչ գումարային, ես սիրում եմ նվիրել եմ շատ սիրում։ Եվ քանի որ խոսացինք նվիրելուց, ես գիտեմ, որ դուք շատ բարեգործություններ եք կատարում ձեր աշխատանքների վաճառքից, չէ՞, բավականին գումարներ եք փոխանցում այն մարդկանցում, հասույթը, ում ովքեր դրա կարիքը շատ ավելին ունեն, հա, մի քիչ դրա մասին խոսենք։ Այդ հենց թարմը, օրինակ սեպտեմբերի 29-ին այստեղ էր օրան կազմակերպությունը, գիտեք, որոնք այնտեղ Հայաստանում երեխաների հոգսերն են հոգում, այդպիսի կազմակերպությունը։ Արդեն 6-րդ թե 7-րդ տարին է իրենք ինձ դիմում են, տարեկան մեկ անգամ գալիս են Լոս Անջելես։ Եվ ես մեծագույն հպարտությամբ նվիրում եմ, իմանալով, որ մի փոքրիկ լումա ներդնում եմ իմ երկրի բարեգործության կամ երեխաների, հենց ասում են երեխայի համար, չգիտեմ, ես արդեն չեմ, այստեղ էլ կա Սանտա Մոնիկայում շատ մեծ կազմակերպություն, կա ամերիկյան, ամեն տարի ինձ խնդրում են, հատկապես Քրիսմսից առաջ, Վերա, այս տարի չես օգնում, մեծ հաճույքով երեխաներին։ Անցյալ տարի ուրիշ կազմակերպություն կար, Նյու Յորքից էին ինձ դիմել, բայց օգնում էին Հնդկաստանի երեխաների կրթության։ Մի խոսքով, կապ չունի, միայն Հայաստան, ես չեմ ասում, Ղարաբաղին շատ եմ արել, Հայաստանին շատ եմ արել, Թումոյին դիմեցին եւ այլն, չեմ ուզում ասեմ կազմակերպությունները, բայց հատկապես երեխաներին, հատկապես որովհետեւ երեխաները կարիքավոր կամ կարիքավոր անձնավորություններին ես ինձ տվել է Աստված այս բանը եւ ես պետք է կիսեմ մատուցեմ եւ այո, ասենք վաճառքն էլ
լյովին նվիրում եմ, ասենք քիչ գումար չի, դա տասնյակ եւ ավելի հազար արժեքներ ունենում եւ ես նվիրում եմ օրանին։ Եվ շատ հանգիստ խղճով, չէ՞։ Հանգիստ խղճով եւ գոհունակությամբ։ Շատ։ Սկսում եք նոր աշխատանքներ։ Նոր աշխատանք, նոր, այո, նոր նվիրում։ Լճացում տեղի չի ունենում ամեն դեպքում։ Փառք Աստծո չկա եւ չգիտեմ։ Այո։ Դեռ որ այդ ստեղծագործական այդ էներգիան գալիս է։ Տրված։ Վերա, ես մեր հեռուստադիտողներին, ովքեր որ չեն ճանաչում ձեզ, ասեմ, որ դուք հրաշալի աբստրակցիոնիստ եք, շատ լավ աբստրակտ գործեր ունեք եւ այսպիսի թյուր կարծիք կա մարդկանց մոտ, նույնիսկ երբեմն դասական նկարիչների մոտ, որ աբստրակտ նկարիչները նկարել չգիտեն, այսինքն նրանք չեն կարողան ֆորմական ֆիգուրա նկարեն, չէ՞։ Այ դուք ինչ կասեք դրա մասին։ Դե ես կասեմ, այո, շատ այդպես բաները ինձ էլ է հասնում, հենց հասնում է, ես էլ դնում եմ իմ վաղ շրջանի գործերից Facebook-ում, սոցիալական այդ ցանցերում, ի ապացույց, որ հա սրանք են նկարները, սկսած պորտրետ լինի, գծանկարներ լինի, ֆիգուրատիվ, տարբեր բոլոր ակադեմիական, ճիշտ է, ես լրիվ կրթություն չեմ ստացել, չեմ ավարտել եւ դիպլոմա չեմ ստացել այս ասպարեզում, բայց ես լինելով perfectionist իմ նատուրան, ես երբ որ սկսեցի զբաղվել նկարչությամբ, դեռ չէի էլ պատկերացնում, որ ես մի օր կարող եմ գործերս ցուցադրեմ հանրության առջև, էլ չեմ խոսում վաճառքի մասին, բայց ինչևից է, այդպիսի բնավորություն ունենալով ես անպայման ուզեցի կրթվեմ եւ գնացի քոլեջներ Գլենդելում, Հոլիվուդում եւ այնուհետեւ երկարատև մասնավոր կրթություն ստացա մասնավոր ստուդիայում Ռենե Ամիթայի եւ բայց ես կանգնեցրի, գիտակցաբար կանգնեցրի այն ժամանակ, որ արդեն նրանք կարող էին ազդել իմ ինքնուրույն ոճի ձևավորման վրա, որովհետեւ ես զգում եմ, որ ես ունեմ մի բան, որը իմն է եւ այդպես եմ ուզում։ Մի խոսքով, բայց ես ակադեմիական այդ հիմնային հիմքով բեսիկ ստացել եմ եւ ունեմ եւ աշխատել եմ եւ անցել եմ բանի մեդիումի ձևերն էլ եմ բոլորը փորձել եւ վերջում կանգ եմ առել, ձեռքերս են դարձել վրցնի փոխարեն իմ օկտագոր այդ գործիքը եւ եւ աբստրակտը։ Եվ այդ էներգիան, որ հաղորդում եք կտավին, չէ՞։ Այո, եւ այդ էներգիան, որտեւ դրանով ես զգում եմ, գույներին, գույների ալիքները, չէ՞, որ ամեն գույնի ալիք ունի, էներգետիկ դաշտ ունի եւ դրա պահանջում ունեմ դիպչեմ, զգամ եւ այնուհետեւ դա տապեմ կտավի վրա, հուսալով, որ դիտորդը կվերցնի այդ նույն էներգիան, եթե ոչ լրիվ չափաբաժնով, ապա ինչ որ։ Այ որն է ձեր դոմինանտ գույնը, որ միշտ ձեր կտավներում գերիշխում են կամ կան։ Ես վառ գույները, ասենք, չեմ խուսափում երբեք, որը որ իրոք բարդ բան է, դեղին կարմիր, կապույտ, բոլոր վառ գույները միչև հիմա ինձ հասցել ալեկոծում խելագարացնում ու երազում եմ, շատ եմ խաղում գույների, հա, ընկնում եմ գույների աշխարհի մեջ ու այդպես։ Ուտեվ կյանքի վառ գույներ սիրում եմ, հա։ Եվ նայած ով ինչ գույնի է ուզում տեսնի այս աշխարհը։ Աշխարհը իհարկե ամեն ինչ կախված է քո պրիզմայով ես նայում։ Եթե դու չգիտեմ, ամեն ինչի հանդեպ ինչպիսին կաս, քեզ թվում է, որ դիմացինը հենց այդպիսին է։ My creations stem from comprehension of everything that I envision in my own spiritual and emotional world. Մեր դիմանկարի հերոսու վրցինները իր ձեռքերն են եւ իր մատները, որոնցից յուրաքանչյուրն իր գույնն ունի։ Նա իր ձեռքերի մատների ճկուն հարվածներով է ստեղծում իրական արվեստի գործեր։ Եվ տաք ու
ջերմ գույներից բացի կտավներին է փոխանցում նաև իր հոգու մասնիկները։ My own encounters with philosophical content of life and the emotional resonance of all that surrounds me led me to incorporate colors that emerge in words, sometimes more powerful than those of spoken out loud. Տեղեկացա, որ դու շուտով նորից ցուցադրում ունես, հա, անհատական ցուցահանդես ունեմ Սանտա Մոնիկայում, դա մի հատ փոքրիկ չէ, եւ միջին չափսի եկեղեցի է, տարիներ առաջ նրանք նորից ինձ հրավիրել էին, այս անգամ էլ հրավիրեցի մեծ հաճույքով նոյեմբերի 3-ին կունենամ այդ անհատական ցուցահանդես, Սանտա Մոնիկա 1260 18-րդ փողոցի վրա է, ովքեր ուզում են համեցեք։ Կիրակի օր է, հենց կիրակի օրը առավոտյան արարողությունից, եկեղեցական արարողությունից հետո ամիջապես ամբողջ այդ եկողներն էլ, դրսից էլ մարդիկ գալու են, նայելու են, ովքեր ուզում են համեցեք։ Այս զգացողություններ ես ունենում այդ ժամանակ։ Գիտեք, նախորդ փորձից հենց այդ եկեղեցու ինձ համար շատ, որ ամեն մի հավատացյալ հատկապես մարդ, որովհետև ես ինքս հավատացյալ եմ, նրանց կարծիքը ամեն մարդու, դա բոլորը այսպես մի քիչ ավելի միջին տարիքից մեծ մարդիկ էին, նրանց կոնտինգենտը այդտեղի եկեղեցու անդամները, եւ նրանց կարծիքը, որ դա փորձառու մարդիկ են, ամեն մեկը ինչ որ մի ասպարեզում շատ բարձր պրոֆեսիաներ, շատ կարևոր է, շատ որ լսում ես ամեն մարդու կարծիքը եւ դրականը հատկապես շատ շոյող է, ոգևորիչ։ Դե ես հիմացա, որ դու շատ երկրներում ես ցուցադրվել, իսկ քո հայրենիքում կամ կա այդպիսի ծրագիր, պատրաստվում ես այդպիսի մի։ Ես միշտ արդեն շատ եմ ուզում, նարինե, անկեղծ ասեմ, չգիտեմ ինչի, ինչպես նշում եք, ամենուր ցուցադրվում եմ եվրոպական երկրներից սկսած, վերջացրած Չինաստան, Ճապոնիա, Կորեա, Սաուդ Կորեա, բայց հրավերքներ եմ ստանում, որ գնում Կանադա եւ այլն։ Մեր երկրից հրավերք չէ, իսկ իրենք գիտեն ձեր մասին։ Իրենք գիտեին, հիմա արդեն կառավարությունը, այսինքն իշխանությունը փոխվեց, նախորդ իշխանության մի քանի, այսպես ասած, կուլտուրայի մինիստրներ անձամբ գիտեին, հիացած էին եւ ուզում էին, դե ուզում էին, բայց պաշտոնական ինչ-որ մի բան չձեռնարկվեց։ Հետո կամ ասենք Սփյուռքի նախարարությունը, նախարարի հենց շատ լավ գիտեր, էլի հիացած, էլի խոստացավ, ուզեց, չեղավ, չի հրավիր, չեմ ստացել հրավեր։ Հիմա տեսնենք։ Հիմա նոր իշխանությունը եկել եւ նոր նախարարներ, թե չի հիանակ ուզի, թե ես մեծ հաճույքով, որովհետեւ իրոք գիտես, որ գնում եմ երկրներ, այնտեղ էլ են ասում, ասենք, դե ես ուր մտնեմ, առաջինը հայ լինելը, Հայաստանը եւ այլն, ասենք, բանի տարիներ առաջ Մանհաթենում ցուցադրվում էի եւ ուզեցի ազգանունս գրվի, ոչ թե անունս, որ հենց Յանը հնչի Մանհաթենում, որ հայկական ծագումը եւ այլն, ես բրթում եմ, հետո ասում են, հա, երևի քո երկրում այսպես այնպես, չգիտես ինչ պատասխան ասեք, հա, ոչինչ կլինի, այսօր էլ կլինի, ասենք Մոսկվա անգամ մանեժ մուզեումում ցուցադրվել եմ, եւ ֆրանսիացիներն են այնտեղ տարե, շատ զարմանալի չէ փաստը, այնտեղ մի ամբողջ հսկապատ ես ցուցադրեցի իմ գործերը, կար խոսքով Մոսկվա էլ մտա, դեռ Երևան չեմ մտի, կամ դե միշտ էպես դժվար է, այո, դժվար, դրոցի ճամփան, հայրենիքին չգիտեմ, շատ է սպասեցնել ցալիս Երևան, դուք շատ վաստակներ եք արդեն ունեք եւ կարծում եմ մեծ հաճույքով դա նկարիչների միության նախագահ շատ բարեհամբույր տղա է, շատ լավ տղա է, ես նկարիչների միության անդամ եմ իմիջայլոս դարձա անցյալ տարի, ահա,
իզարմանս ինձ լրիվ բանով եւ հենց անցալ տարվա իմ հոբելյանական տարելիցից առաջ էր ինձ մեծ սյուրպրիզ արեցին, այսպես ասած, եւ մեդալով, ոսկե մեդալով Հայաստանի մշակույթի նախարարության եւ դարձա անդամ։ Արդեն ասացի, արդեն մոտենում են։ Ուրեմն մոտենում են, հա, կամաց, քայլ առ քայլ։ Այո, այո, որովհետև այդ ամեն ինչը շատ հրաշալի է, շատ գեղեցիկ է, բայց երբ որ քո աշխատանքները քո երկրում են ցուցադրվում եւ այնտեղ դու որպես հայ ցենց բաց ճակատով կանգնում ես, չէ՞։ Իհարկե, շատ կուզեմ երազ։ Էմոցիաները կարծում եմ լավի ուրիշ է։ Ուրիշ է, իհարկե, ես եւ վերջապես այդ երկրում եմ ծնվել մեծացել, Երևանում եմ ծնվել մեծացել, ամբողջ իմ գիտակցական կյանքը այնտեղ է ձևավորվել, ինչ որ ձևով էլ ոնց որ վարձահատույց լինես մի ձևի երկրիդ։ Ինձ ոչ մի վաճառք չի հետաքրքրում իմ երկրում, ոչինչ չի հետաքրքրում, ինձ հետաքրքրում է, որ ես ասած բաց ճակատով նվիրեմ մի քանի աշխատանք ժամանակակից արվեստի թանգարանն ու եթե կամենան, ես ունեմ գործ բանում, Փարաջանովի թանգարանը ինձ վերցրեց իմ Քրիստոսների շարքից մի Քրիստոս, ես ունեմ Շուշիի եկեղեցում նվիրեցի, ես ունեմ թե բանի հայոց եկեղեցում բանի Երուսաղեմի մեր մայր եկեղեցում եպիսկոպոսին նվիրեցի, ինքը կախելու էր այնտեղ, ունեմ Թել Ավիվում, այդպես թանգարաններում բավականին սուրբ վայրերում արդեն անցած ճանապարհ, որից ամենա, այո, հպարտալին հենց այսինքն բոլորն էլ այնպիսի վայրեր էին, որ ինձ մեծ բան պարգևեցին հպարտության զգացում։ Այ Վերա, դու բավականին ստեղծագործական բովանդակալից կյանք ես ապրել եւ ընդհանրապես քո կյանքը կարծում շատ բովանդակալից է եղել։ Միայն այն, որ մի երկրից տեղափոխվել ես մի երկիր, թողել ես այնտեղ ամեն ինչ, այստեղ սկսել ես նորից, արդեն կյանքը ինքը քեզ այնպես խառնում է, չէ՞։ Մսաղացի մեջ անցնում ես, այո, միգրացիա մի խոսքով։ Այ կա կյանքիդ մեջ մի իրադարձություն, որը փոխել է ամեն ինչ։ Դե հենց այդ գալը ամենա խոշոր ճակատագրական քայլը, որ կարող է անձը կատարել, եւ ես եղել եմ մենակ, ոչ մի, ես հարազատ չունեի այս երկրում։ Այ ինչ պատճառ հանդիսացա, որ եկա։ Շատ ուզեցի այս երկիր գալ։ Հա, ուղղակի այդպես ուզեցի։ Ուղղակի ուզեցի, երազանքների երկիր։ Այնպես չէ, որ այնտեղ ես շատ ընտիր, արտակարգ, հրաշք ընտանիք ունեցել եմ, կապերը գեր մոտ, իմ աշխատանքը փայլուն աշխատանք էր, դպրոց ավարտել եմ գերազանցությամբ, համալսարան գերազանցությամբ, աշխատանք եմ տեղավորել երկրաբանական վարչություն, լավ աշխատանք եմ ունեցել, այսինքն ես դժգոհելու ոչ մի բան չեմ ունեցել, պարզապես ինչպես բանում էին ասում Մոսկվայի դեսպանատանը, ինչի ես ուզում գնաց, գուցե սենց, գուցե նենց, ուզում են ինչ-որ բացական, չէ, ես կյանքիս ես կես այստեղ եմ անցել, ուզում եմ գամ տեսնեմ ձեր լավ երկիրը ինչպիսին, ես հատված է ընդեղ ծիծաղեցին, եւ իրոք ես ինչ ձևի պատկերացնում եմ, ինչ նպատակներով եկել եմ, նարին է իրականացել է, եւ շատ սիրում եմ, շատ հարգում եմ այս երկիրը, ես ինձ զգում եմ ինչպես ձուկը ջրում, ձեր երկիրն, իմ երկիրն, եւ ով ինչի ուզի, իրոք այս երկիրը ունի այդ հնարավորությունները տալիս է սկսած ամենավատ բանից մինչև ամենատիեզերական նպատակը կարող է յուրաքանչյուր մարդ իրականացնել, այո, նայած ով ինչ է ուզում, այո, շատ լավ է, դա լավ, գիտեք, դա մի քիչ մարդու բախտից էլ է գալիս եւ հաջողությունից, մարդ կա, աստո, երևի ունի, դուք այդ բախտավորներից եք, որ հասել եք այդտեղ։ Այ այսպեսի արտահայտություն կա, կյանքն անիմաստ կլիներ, եթե չլիներ։ Այ ի՞նչ է քեզ համար անիմաստ։ Ասենք հիմա, որ դուք նշեցիք, որ բախտը, ճիշտ է, չեմ դժգոհում, բախտ ունեմ եւ փառք Աստծո, որովհետեւ հավատքս ուժգին է եւ ամեն ինչի, որ հույս ունեմ, հավատ ունեմ, ես տեսնում եմ դա։ Մի խոսքով, բայց
ոչինչ հեշտ չտրվեց։ Եվ այդ որածի մսաղացի մեջով, բարիս բունի մաստով մսաղացի մեջով անցել եմ, որի համար չեմ զղջացել իմ գալը, որովհետև դրանով ես, դա եթե չլիներ, չեր լինի այս բերկրանքը, ամեն մի հաջողություն, կարծես առաջի անգամ ես վայելում եմ, որովհետև տեսել եմ, թե դժվար կյանքը ինչ էր։ Այսինքն հեշտ չի անցել, եւ դրանով երախտապարտ եմ, որ անցել եմ, եթե դա չլիներ, սա չէր լինի, եթե ես չանցնեի դժվարության միջով, իմ հոգին չէր աճի, իսկ հոգու աճելը, հոգու այդքան մեծանալը կախված է հենց դժվարություններից, դժվարություն հաղթահարելուց։ Ասենք, եթե դժվարություններ, թույլ մարդը, դա կամքն էլ դեր է խաղաց, իհարկե թույլ մարդը գուցե դիմեր խմիչկի, դեղերի, չգիտեմ ինչի, չէ, ես դիմեցի արվեստին, որը որ ինձ փրկեց եւ ոչ միայն փրկեց, այլ պարգեւատրեց։ Շատ ծանոթ իրավիճակ է, շատ։ Արվեստը դա միակ բանն է, որ կարող է քեզ ուղակի սենց հավասարակշռության մեջ պահել, կարծում եմ։ Այո, այո։ Լավ, մի այսպիսի հարց եմ ուզում քեզ տալ, եթե կյանքդ նորից սկսելու լինեիր, հա, նույն ձև կշարունակեիր, նույն ձև կապրեիր, թե ինչ-որ շտկումներ կանեիր։ Չէ, չկա որևէ մի կյանքիս մի էտապ, որ ես ասեմ, վայ ափսոս, ես սենց չեմ արի, սենց չեմ արի, չնայած որ ողջ կյանքիս ընթացքում կարմիր գծիպես իմ վճիռները հիմնվել են ոչ այնքան ոնց որ գիտակցական, այլ էմոցիոնալ հողի վրա, որը որ այդքան էլ ճիշտ չի, բայց արդյունքում ճիշտ է դուրս եկել։ Եվ ոչ մի էտապ ես չեմ փոշմանել, որ այդպես եմ ապրել։ Նախ մանկությունս արտակարգ եղել, շատ սիրվել եմ ծնողների կողմի, որը շատ կարևոր է մարդու հետագա ամբողջ կյանքի այդ մանկության սերը։ Սիրված երեխա լինել, այո, շատ կարևոր է։ Շատ, դա մի հատ ոնց որ շատ լիցքավոր է, հետո ված թողել։ Հետո դպրոցներում, հետո համալսարան, ասենք սիրվել, հարգվել եւ այլն, այդ լիցքերը հավաքելով կարողանում ես, ու բոլոր էտապները հիմա ասենք թե որ նայում եմ, ոչ մի անգամ չեմ զղջացել, ինչի եմ այսպես ապրել, ինչի այսպես չեմ արել, ինչիս այս քայլը արեցին։ Չէ, գոհեմ։ Գոհեմ եւ երևի այսպես էլ, այո, այսպես էլ։ Իսկ ի՞նչ է հաճախ ինքներդ ձեզ խոստովանում։ Կա խոստովանության պահեր։ Խոստովանում եմ, որ իմ հավատքը քիչ է։ Հա, պատկերացրեք, քիչ է։ Շատ։ Ես ոնց որ մեղագամ, իրոք, անընդհատ ասում եմ, ես չպիտի այսքան քիչ լիներ իմ հավատը։ Սայթակում ես օրերը, առօրյան, չգիտեմ, հանգամանքները, դժվարություններ եղել են, չի ասենք, կոտրվում ես, բան, ու հենց այդ խոստովանում եմ, ասում եմ, չպիտի սենց լինի, ես պիտի շատ նվիրված լինեմ, քիչ է, դա եմ խոստովանում, դա եմ։ Հավատք առաստված։ Առաստված, այո։ Այ, եթե հանկարծ այսպես պատահեր, որ պատահեիք, հանդիպեիք իրան, ինչ կասեիք։ Ա, դա հարց ունեմ, բայց շատ անձնական է։ Բայց ունեմ։ Ահա։ Շատ հետաքրքիր։ Ունեք հարցեր, որոնք դեռ պատասխաններ չկան։ Ունեմ, իհարկե։ Ընդհանրապես կյանքը պրպտումների մի ընթացք է, մի դպրոց է, որ երբ որ կավարտենք, հետո թե ինչ կլինի, այդպես կիմանանք, բայց նույնն էլ արվեստը, նարն է, երբեք մի բանը ինձ արդեն անթատ գնում է, անթատ փնտրում եմ, անթատ ուզում եմ։ Արվեստը կանգար չունի։ Կանգար չունի, ասենք չէ, թե կուզե հաջողությունները, բան ինձ բան չեն ան, որ դե լավ է, այսպես էլ սենց չէ, ուզում եմ ինչ-որ, էլի գնում է։ Լավ, այստեղ Ամերիկայում ապրելով, հազար միլիոնավոր մարդկանց ես ազգերի ես տեսնում, նայում, հետաքրքրվում իրենց կենցաղը, իրենց մշակույթը, բայց կարծես հայը միշտ տարբերվում է, չէ, իր մշակույթով, կենցաղով, իր ապրելակերպով, այ ինչ ես կարծում, քեզ համար որն է հայ կնոջ ազգային դիմանկարը, ինչպիսին այն պետք է լինի։ Դե հայ կնոջ, ընդհանուր ասեմ, հայ, ես ասենք իրոք շատ եմ շփվել աշխատանքի բերումով, էլ արդեն 23 տարի աշխատում եմ քաունտիում, բոլոր ազգերի ներկայացուցիչների, ինչ եմ ասում, կին այդքան բան չէ, որովհետև
Երբ որ երկրաբան եմ եղել, ամբողջ շրջապատս տղամարդ է եղել, երբ որ այստեղ էլ էներգետիկ դաշտի մեջ եմ, որը որ տղամարդիկ են հիմնական մեծամասամբ, ասենք կասեմ, կինն է կասեմ, բայց հայ կերպար։ Նարին է, մեր ազգը իրոք շատ, շատ լավ խելացի, խորը, ասենք ինտուիտիվ բան նստած իրոք որ գեն ասածի մեջ, եւ որ մերոնք այս վերջի տարիների, այսինքն այս քաղաքականության պատճառով, այսքան բացասական են թափում միմյանց վրա կամ ազգի վրա, շատ վատ է, որովհետև դա հոգեբանորեն հաջորդ սերունդին փչացնում, արդեն ինքը ասում է, ես ահա հայը լավ չի, հայը շատ լավ է։ Ես ասում եմ, աշխարհ շրջագայելել եմ, ցուցահանդեսներին շփվելել եմ, տեսնում ես ֆրանսիացի տղամարդիկ բամբասկոտ, որ հա Ֆրանսիա, ֆրանսացի եւ այլն, չէ՞։ Մյուս չեմ ուզում հիմա ասեմ, ասենք բոլոր ազգը, ռուսը, ֆիլիպինցին, չինացին, բոլորի հետ սևականները շատ մոտ հարաբերություն, ընկերական, մարդը մարդա, հոգին հոգիա, բայց վերջնական այդ բանը գալիս է, մեր ազգը շատ իրոք, որ աստվածատուր մի սերել ենք հենց Աստծուց այդ բիբլիական հողի վրա, ծնվելով, առաջանալով, ծագելով, մենք ունենք այդ բանը եւ իզուր ենք իրար բանանում, որովհետեւ այո, դա էլ հոգեբանորեն շատ հիվանդացնում ենք, մենք մեր ազգը փչացնում ենք, ամեն մարդ թող ինքը իրան ուղի, մենք պետք է կարողանանք սիրել մեզ, սիրել դիմացինին, սիրել շրջապատին, սեր տալ, որպեսզի սիրո ծնունդ լինի մեր ազգի հետագա սերունդը։ Աստվածաշնչում է ասվում, ամեն ինչ, եթե դու ամեն ինչի մեջ սեր դնես, սերել կստանաս, եւ ընդհանրապես այդ ոսկե բանը, որ ինչքան տաս, այդքան ավելի կստանաս, ես չգիտեմ մարդկությունը ինչի ագահորեն ուզում վերցնի, տուր ինչքան կարող ես սերել, նույնն էլ սերը, սեր տուր, սեր կգա։ Այո, ինչ տաս այն կստանա։ Իսկ կնոջ պարտադիր չի, որ այդ բանի լիմիթիտ, այդ սահմանափակ բաների մեջ հայկինը պետք է, հայկինը շատ ամուր է, շատ ուժեղ է, շատ խելացի է, շատ տրամաբանող է, եւ ունենք փայլուն օրինակներ դեռ մեր թակուհիններից սկսած, հիմա թող չաղավաղեն այդ հնազանդը, դարձնեն ինչ որ մի քիչ արդեն ստրկության հասնեն, չէ, այդպես բան չկա, հնազանդը դա լերի ուրիշ բան է, հավասարը հավասարին, կինն ու տղամարդը, ես կոնկրետ իմ տան օրինակով ասեմ, իմ մայրս եւ հայրս ընկերներ էին եւ դեռ իմ պապերս իրանք ընկերներ էին, ասել էր իմ պապայիս հայրը խորուրդ էր տվել, ասենք հայրս ամուսնանա մամայիս հետ, ասել են նա լինելու է քո կյանքի ընկեր, դեռ ասենք Ղարաբաղցի այդ տարիքի պապ, դա այդ բանը, որ ասել է կինը քո ընկերը պիտի լինի, չգիտեմ, թող բան չդառնա հայ կնոջ կերպարը, հայկինը, հայ կնոջ ամենակարևոր կերպանը, որ նա պետք է լինի առաքինի, իր ընտանիքի գլխին կանգնած, որտեղ ամեն դեպքում նույն սյուներից մեկը, այո, մեր սյուներից մեկը, կինն էլ տղամարդն է, փոխադարձ սեր, փոխադարձ հարգանք, փոխադարձ ընկալում։ Վերա ջան, շատ հաճելի էր, սիրով սկսեցինք հաղորդումը, սիրով պետք է ավարտեմ, որովհետև մեր ժամանակը սահմանափակ է, ես քեզ բազում հաջողություններ եմ մաղթում քո բոլոր ցուցահանդեսներին, բոլոր, թող այս տարի, գալիք տարին անպայման մեր երկրից հրավեր կստանաս, եւ ուրախությամբ մասնակցես այնտեղ, ցուցադրվես, որ քեզ նաեւ ճանաչեն այնտեղ մեր ժողովուրդը, որովհետեւ ես կարծում եմ, որ դու արժանի նկարիչների այն քանակին ես պատկանում, որը իրավունք ունենի քաղելու այդ պտուղները, որտեղ որ ցանվելա երբեմնի։ Այսպես, շնորհակալություն ձեզ, շնորհակալություն հրավերքի համար, այս հնարավորության համար, հաղորդակցեմ իմ ժողովրդի հետ։ Ահա այսպիսին էր այսօրվա մեր դիմանկարի հերոսուհու աշխարհընկալումը, մտքերն ու երազանքները, խոհերն ու փիլիսոփայությունը, որտեղ ամեն ինչ իր գույնն ունի։
Եվ վերջում ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր հաղորդման հովանավորներին՝ Չինար ֆոտոգալերի։ Այցելելով Չինար ֆոտոգալերի, դուք կարող եք ունենալ հայկական տարածներով լուսանկարների շարք, որը կփոխանցվի սերնդե սերունդ։ Հավատացեք, դա լավագույն նվեր է կլինի ձեր երեխաներին, ծնողներին, հարազատներին եւ ինչու՞ չէ նաեւ ընկերներին։ Մեր պատմությունը մեր արմատներում, Չինար ֆոտոգալերի։ Եվ մեր հաջորդ գործ ընկերը բոպոկից թիվին է, մանուկների մոլորակ, որտեղ երեխաները կսովորեն հայերը և կստանան օգտակար գիտելիքներ իրենց մայրենի լեզվով, այն ինչ փնտրում է յուրաքանչյուր ծնող իր երեխայի համար, այն կարող եք դիտել YouTube-ի վրա։ Շնորհակալություն մեր գործընկերների և հովանավորներին։ Սերնդե սերունդ փոխանցվող հայկական տարազներով լուսանկարների շարք։ Կարճ ու հասանելի ճանապարհ դեպի ակունքները։ Դարձեք ազգային հանդերձանքի կրող և վերադարձրեք ձեր գենետիկ հիշողությունը։ Մեր պատմությունը մեր հանդերձանքում։ Չինար ֆոտոգալերի։ Ցանկանում եք ձեր երեխան մեծանա գույներով ու գիտելիքներով լցված աշխարհում, ուզում եք, որ նա հեշտությամբ սովորի տառերը, գույները և զարգացնի երևակայությունը, պետք չէ դրա համար ջանքեր գործադրել։ Պարզապես YouTube-ի որոնման բաժնում փնտրեք Bobo Kids TV ալիքը ու հետևեք մեզ, ձեր երեխային դարձնելով Bobo մոլորակի բնակիչներից մեկը։ Փոքրիկ, դու էլ արի մեր աշխարհ։